Պարոն Մովսիսյան, դուք նիստի ժամանակ, երբ որ հարցրեց Լիլիթ Գալստյանը, հարցնում էր Հովհաննավանքի կեղծ պատարագը, ինչի կեղծ, նախ ասեմ, որ ես երբ որ ասում եմ Մայրաթոռի նկատն եմ, Մայրաթոռը այդ ամեն ինչը համարել է սրբապղծություն, կեղծ, քանի որ կարգալույծ քահանա է անում պատարագը։ Վարչապետը այդ պատարագին մասնակցում է ոչ թե Հայաստանի Հանրապետության վարչապետ, չէ, միշտ ասում է, որ ես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, եկեղեցին եմ պաշտպանում, այդ պատարագին էլ այդպես գնացել։ Ինչու է որոշվել, որ հենց դա պետք է ուղիղ հեռարձակել, չէ, որ դա ոչ թե պաշտոնական, այսպես մեծ արարողություն է, այլ հայ առաքելական եկեղեցու շարքային հետևորդներից մեկի մասնակցությամբ պատարագ։ Օրինակ, դուք ինչու եք որոշել, որ դա հարկատուների հաշվին ուղիղ հեռարձակեք։ Դուք այս հարցին պատասխանեք ու խնդրում եմ ես։ Շատ լավ, ես ձեզ ուրիշ հարց տամ, իսկ ինչու են մյուս բոլոր լրատվամիջոցները որոշել դա լուսաբանել։ Ես այդ հարցին կպատասխանեմ, որովհետև իրադարձություն է, որը որ հետաքրքիր է հանրությանը, եւ լրատվամիջոցները որոշել են դա լուսաբանել, այդ թվում նաև ուղիղ եթերում եւ հանրայինն էլ է լուսաբանում։ Ես իրականում կիրակի օրը տեսա ինչ որ զարմանք, այսօր էլ խոսեցինք այդ մասին այստեղ, ես զարմանում եմ ընդհանրապես ինչ կա այդտեղ զարմանալու։ Այսինքն, եթե իրադարձությունը լինում եւ լրատվամիջոցը լուսաբանում է եւ այս դեպքում հանրային հեռուստաընկերությունն է լուսաբանում, ինչ կա այդտեղ զարմանալու։ Չէ, տեսեք, ավարտեմ, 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 շատ լավ։ Հաջորդը պատասխանեք, թե ինչու Ավարտեմ, ավարտեմ, հաջորդը կպատասխանեմ։ Ավարտեմ, հաջորդը, ավարտեմ, հաջորդը պատասխանեմ, հա։ Տեսեք, երբ որ մենք ասում ենք ինչու է այս լրատվամիջոցը, այս դեպքում հանրայինը, որը կարող ենք իհարկե հարցնել լուսաբանում, պետք է ունենա ինչ որ տենց հարցը պետք է շարունակություն ունենա։ Ի վերջո, իսկ ինչի չի կարող լուսաբանել հանրայինը, ինչի չի կարող հանրայինի լուրերը, լրատվական ծառայությունը YouTube-յան էջում ուղիղ եթերը հեռարձակել, երբ որ այդ օրը կարծեմ տասնյակից ավելի, ես գոնե սիրողական նայեցի, տասնյակից ավելի լրատվամիջոցներ ուղիղ եթերում լուսաբանում են, ինչ կար զարմանալու։ Պատճառը այն է, որ Էջմիածնի պատարագը Կներեք, կներեք, հեսա հարցը պատասխան։ Մայրաթոռի այդ հոգևոր միջոցառումները, որ վարում է կաթողիկոսը, որի դեմ է վարչապետը եւ այլն, թիմակիցները, դուք դա ուղիղ լուսաբանում եք, բայց տասնյակ լրատվամիջոցներ կանգնում են այնտեղ ու ուղիղ եթեր են տալիս իրենց միջոցներով։ Ինչն են ուղիղ եթեր տալիս։ Մայրաթոռի պատարագը, օրինակ, այս վերջին ինչու չէ։ Դուք Ազատությունը հեռուստաընկերություն չի, բայց այստեղ չգիտեմ կան հեռուստաընկերությունների ներկայացուցիչներ, բայց բոլորը տեղյակ են, որ երբ որ լինում է որևէ իրադարձություն Մայրաթոռում, հանրային հեռուստաընկերությունն է ուղիղ եթերը ապահովում։ Վերջին իրադարձությունը, եթե չեմ սխալվում, տաճարի բացման, վերաօծման, թե բացման, հիմա կարող է ճիշտ չձևակերպեմ, արարողություններ, որը կրկին հանրային հեռուստաընկերությունը ապահովում էր ոչ միայն իր, այլև բոլոր հեռարձակողների, այդ թվում նաև օնլայն հեռարձակողների ուղիղ եթերը հանրային հեռուստաընկերությունն էր ապահովում։ Եվ հանրային, թողեք ավարտեմ, թողեք ավարտեմ, որին նաև վարչապետն էր մասնակցում։ Թողեք ավարտեմ, թողեք ավարտեմ, ժողովուրդ ջան, թողեք ավարտեմ։ Եվ հանրային հեռուստաընկերությունը ոչ միայն դրան է օգնել, այլև օգնել ընդհանրապես տեխնիկական վերազինման մասով տաճարի, որպեսզի այնտեղ ուղիղ եթերները, այսինքն տեխնիկական մասնագետները մեր տարածքում աշխատել են, որպեսզի այնտեղ ուղիղ եթերները կազմակերպվեն պատշաճ ձևով տեխնիկապես։ Նկատի ունեմ հանրայինը դեռ ամիսներ առաջ էր ներգրաված այս պրոցեսում եւ անընդհատ զատիկի ուղիղ եթերները ով է ապահովում ձեր կարծիքով եւ ընդհանրապես այս ամեն ինչը ով է ապահովում։ Բարձր են գնահատում ձեր լրագրողական հմտությունը, հարցից խուսափել։ Խնդրում եմ կոնկրետ ասել վերջինը կաթողիկոսի գահակալության այդ 26-րդ ամյակի նվիրված պատարագը ինչու հանրային հեռուստաընկերությունը ուղիղ չի հեռարձակել։ Շատ լավ։ Չէ, թող Եկեք հերթով պատասխանեմ, եկեք հերթով հերթով պատասխանեմ, հարցը մոռանում եմ, էլի։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Կկրկնես հարցը։ Հարցը հետևյալն է, ինչու հանրային հեռուստաընկերությունը չի լուսաբանել կիրակի օրը Մայր Աթոռում կաթողիկոսի գահակալության 26-րդ ամյակին նվիրված պատարագը, ինչպես օրինակ լուսաբանում էր մեկ այլ պատարագ։ Շատ լավ, ես ձեզ ասեմ ընթացակարգը, երբ որ հանրային հեռուստաընկերությունը որևէ պատարագ լուսաբանում է, հանրայինին նախապես տեղեկացնում են պաշտոնական նամակով, դիմում են, քննարկվում է, դա տեղանքի զննությունն է կատարվում, դա մեծ աշխատանք է, դա այնպես չի, որ այդ ձեր համեմատականը Հովհաննավանքի հետ, որտեղ մի տեսախցիկով ուղիղ եթեր է հեռարձակվում եւ մեծ իրադարձություն լուսաբանելը, դրանք տարբեր բաներ են։ Նախապես դիմում են, քննարկում են, ներողություն, մի ընդհատեք էլի, խնդրում եմ։ Դիմում են եւ դա ըստ այդմ նաեւ դիտարկվում, այս դեպքում ոչ մի դիմում չի եղել։ Այսինքն մայրաթոռը Ներողություն, այսինքն մի րոպե, այսինքն մինչև հանրային հեռուստաընկերությանը իրադարձության մասին դիմում չեն տալիս, չեք գնում նկարելու հրդեհ ա, պաժառ ա, երկրաշարժ ա, Ես ձեզ տեղեկացրեցի ինչպես ենք մենք աշխատում առաքելական եկեղեցու մասով իրենց դիմումի հիման վրա։ Ես եթեյով չեմ կարող ձեզ պատասխանել, այդպես եթեյով կարող ենք ամեն ինչ եթեյով ասել։ Մայրաթոռից հաջորդ միջոցառման համար դիմեն, հանրային խնդիր չի տեսնում, ուղղակի իրենք չեն դիմել։ Գայանե ջան, ասում եմ, եթեյով չեմ կարող պատասխանել այդ հարցին։ Հիմա դուք ասում եք, եթե էսպես լիներ, էսպես կլինի, ինչպես պատասխանեմ։ Հիմա որ ձեզ նույն հարցը ձեզ տան, եթեյով կարող եք պատասխանել։ Կներեք, այս Ես ձեզ տեղեկացրեցի ընթացակարգը, ես ձեզ տեղեկացրեցի ընթացակարգը։ Պարոն Մովսիսյան, դուք ասում եք մեկ տեսախցիկով է, չէ՞, պատարագը լուսաբանվել։ Այո, եթե չեմ սխալվում, կարող է 1, 2։ Այսինքն այդ մեկ տեսախցիկը եղել է հանրային հեռուստաընկերությանը, թե Նիկոլ Փաշինյանի անձնական, անձնական չասեմ, կառավարության տեսախցիկները։ Դա հանրայինն է, հանրայինն է, եթե հեռացել։ Բայց այնտեղ մեկ չէր, ես այնտեղ էի։ Շատ լավ, երկուսն էր, երկուսն էր, ինչ խնդիր կա, երեքն էր, չորսն էր, 10-ն էր, ինչ կապ ունի։ Դուք հարցը տալիս եք ինձ, ասում եք ինչի եք դա եթեր հեռարձակել, ասում եմ իսկ դուք ինչի եք հեռարձակել, ասենք այդտեղ լոգիկա պետք է լինի։ Ինչ կապ ունի, կներեք, Նարեկ ջան, դուք ասում եք, դուք իրենց ասում եք մի ընդհատեք, դուք եք հիմա ընդհատում, թողեք պատասխանեն։ Բայց մեր փողերից չի հասկանում եք, մասնավոր հեռուստաընկերությունը ֆինանսավորում հարկատուների փողերից է։ Այսինքն դուք ինչ որ մեկի փողերից է։ Բոլորի առաջ, չէ՞։ Ինչ որ մեկի փողերից է, ես էլ ասում եմ հանրության գումարներով այդ լուսաբանումը կատարվել է, ինչպես բոլոր իրադարձությունները, որ լուսաբանվում են հանրային հեռուստաընկերությամբ։ Եվ երբ որ դուք տասնյակ լրատվամիջոցներով դա լուսաբանում եք, ոչ մեկ չի զարմանում, չէ՞, ինչի եք օրինակ Հովհաննավանքը լուսաբանում, ձեզ չեմ ասում կոնկրետ, ովքեր որ լուսաբանում են, միգուցե նաև դուք։ Ոչ մեկի մոտ հարց չի առաջանում, չէ՞, ինչի ենք լուսաբանում։ Այդ դեպքում ինչի է հարց առաջանում, հանրայինը ինչու է լուսաբանում։ Հետո էլ երբ որ չի լուսաբանում, ներողություն էլի, Գայանե ջան, մի ընդհատեք, մի ընդհատեք ինձ։ Գայանե ջան, միտքս կտրվում է, մի ընդհատեք։ Հիմա սա բանավեճ է։ Միտքս կտրվում է, Նարեկ ջան, ճեպազրույց գիտեմ ինչ է։ Եվ հիշեք դուք ինչպես էիք հարցեր տալիս, պարոն։ Ես շատ լավ հիշում եմ, Նարեկ ջան։ Էլի միտքս ընդհատվեց, տեսա։ Չէ, դե լավ, եթե ընդհատվեց տասնյակ լավ։ Հա, լավ, տասնյակ լրատվամիջոց, մերսի որ հիշեցրեցիր։ Դու ընդհատեցիր, դու հիշեցրեցիր։ Տասնյակ լրատվամիջոցներ երբ որ լուսաբանվում են, որևէ մեկի մոտ հարց չի առաջանում, իսկ ինչի եք լուսաբանում դա։ Այ օրինակ Ազատությունը ամեն օր անդրադառնում է, չէ, Հովհաննավանքի ինչ որ մի ձևով։ Ինչի եք անդրադառնում։ Երբ որ այնտեղ իրադարձություն կա, դա լուսաբանվում է, ինչ կա այդտեղ զարմանալու, ժողովուրդ։ Այսինքն ինչ կա այդտեղ զարմանալու։ Ինչը չեք ընտրում, ինչը չեք ընտրում, ինչը չեք ընտրում, ինչը չեք ընտրում, ինչը լուսաբանեք, ինչը չէ։ Հիմա դուք, օրինակ, էլի մի շարք միջոցառումներ են տեղի ունենում, չէ՞, իրադարձություններ, մեկին կալանավորում են, կալանքի խափանման միջոցն են քնում, որտեղ 20 լրատվամիջոց, 30 ու 40 է ուղիղ եթեր տալիս, հանրայինը տալիս է, չի տալիս, հարցն է, որ Կոնկրետ ինչի մասին ենք խոսում։ Ներողություն, դուք հիմա մեղադրանք եք հնչեցնում։ Դուք հիմա մեղադրանք եք հնչեցնում։ Եթե կոնկրետ, ասացի կոնկրետ դեպք ասեք, է տենց օդում ասել այսպիսի բաներ, կոնկրետ դեպք ասեք։ Պարոն Մովսիսյան, կոնկրետ դեպք ասեք։ Չէ, չէ, կներեք, էլի կոնկրետ դեպք կա։ Ինչ տարբերություն ով է ասում։ Չէ, հարցը տվել է Գայանեն, դրա համար կոնկրետ դեպք եմ ուզում։ Ես օգնում եմ, կոնկրետ դեպք եմ ասում։ Օրինակ, ես ասում եմ, բազմաթիվ մարդկանց, չէ, տանում են, կալանավորում են, հարկատուներ, քաղաքական Սամվել Կարապետյան։ Կոնկրետ դեպք եմ ասում։ Կոնկրետ դեպք։ Սամվել Կարապետյանի։ Հա, ձեր օրինակն է ուզում, հա, ինչ։ Չի լուսաբանվել հանրայինում։ Ուղիղ եթեր է տալիս, հանրային ուղիղ եթեր։ Հա, ձեզ համար խնդիրը ուղիղ եթերն է։ Խտրական մոտեցման տարեր։ Որտեղ է խտրական մոտեցում որ ասում։ Իշխանության ներկայացուցիչներն, օրինակ, ազգային ժողովում ապահովում եք ուղիղ եթեր, բայց ընդդիմադիր խմբակցության պատգամավոր Ժողովուրդ, ես ամեն անգամ գալիս եմ այստեղ, այս հարցերը հնչում են, ամեն անգամ ստեղ էլ կրկնեցի, հիմա էլ չեմ զլանում կրկնել, ներողություն, մի գնահատեք էլի, եկեք թողեք ես պատասխանեմ։ Ամեն անգամ, այ ես պետք է այս նոր խորհուրդ հնչեց, շատ լավն էր, պետք է հրապարակենք անունները, ովքեր են մերժում գալ հանրայինի եթեր եւ պատասխանել հարցերին։ Երբ որ դուք ասում եք հանրայինը օբյեկտիվ չի, չնայած հանրայինը հələ որ մինչեւ այս պահ եղած հարցումներով ամենավստահելին է։ Երբ որ դուք ասում եք հանրայինը օբյեկտիվ չի, ես էլ ձեզ ասում եմ, մի հատ գնացեք հարցրեք այն մարդկանց, ովքեր որ չեն գալիս հանրայինի եթեր, ովքեր որ մինչև այսօրվա նիստը ինչ որ բողոքներ են ունեցել հանրայինից, ուր են այդ մարդիկ, ինչի չեն գալիս այդ մարդիկ, Լիլիթ Գալստյանի պես, դրա համար ամեն անգամ ասում եմ շնորհակալ եմ իրեն, որ գալիս է ուղիղ հարցնում է, ինչի չեն գալիս այդ հարցերը մեզ տան, ուղիղ նայելով մեր աչքերի մեջ, կամ ինչի չեն գալիս մեր հրավերներին չեն արձագանքում եւ չեն գալիս եթեր։ Այս հարցը իրենց տալիս եք։ Ներողություն, պարոն Մովսիսյան, մենք այլ հարց ենք տալիս։ Երբ որ դուք պարզ ձև ասեմ, եթե ձեզ փաստեր են պետք, մտեք լուրերի YouTube-յան ալիքը, լայվ բաժին մտեք ու տեսեք, որ միայն իշխանականների ճեպազրույցներն են, բայց ազգային ժողովում ընդդիմադիրներն էլ են ճեպազրույց տալիս, դա էլ չեք հեռարձակում, դա էլ տաղավար գալ չի, որ ասեք, այ չեն գալիս տաղավար։ Ես ճիշտ եմ հասկանում, մեղադրանքը այն է, որ մենք չենք լուսաբանում։ Լավ, հարցի, շատ լավ, շատ լավ, հարցը նրա մասին է, որ մենք հավասար չենք լուսաբանում։ Ես հիմա ձեզ պաշտոնապես ասում եմ, կարող եք դիմել բոլոր ընդդիմադիր պատգամավորներին, ես էլ եմ սենց եթերով էլ եմ տեղեկացնում, իրենց անձամբ էլ զանգում են խմբագիրները տեղեկացնում են, հրավիրում ենք եթեր։ Դուք ասում եք, չէ, հիմա մի րոպե, մի րոպե, դուք ասում եք մենք ուղիղ եթերում չենք տալիս ճեպազրույցը, չգիտեմ ինչ է, հիմա տենց չեմ հաշվել դա։ Ասում եմ հրավիրում ենք, եկեք, եթե խնդիր կա իրենց եթեր տալու հետ, հրավիրում ենք։ Իսկ այստեղ ինչու չի լուսաբանվում հավասար իշխանական եւ ընդդիմադիր Նոր գիտեք ինչ հարց հնչեց, ասաց Տիկին Գալստյանը, ռեպորտաժը ինչի է այսպես կառուցվել։ Չէ, ես ռեպորտաժ չեմ ասում։ Դե հիմա բան, դե դրա համար եմ ասում, ժողովուրդ ջան, եթե ժողովուրդ, եթե հարցը ամբողջացնեմ, հարցը այն է, որ մենք հավասար չենք լուսաբանում։ Ես էլ ասում եմ ձեզ, ես էլ ասում եմ ձեզ, հրավիրում ենք բոլոր այն մարդկանց մեր եթեր, ում հավասար չենք լուսաբանում։ Էլ ոնց անենք, որ հավասարություն լինի։ Սա այստեղ Ժողովուրդ, դա ավելի լավ տեսակ է, երբ որ մարդ Այդ վատ տեսակով, այդ վատ երբ որ մենք ունենք, երբ որ մենք ունենք գործընկերներ, ովքեր տարիներ շարունակ բողոքում են հանրայինից, բայց խուսափում են հրավիրել, խուսափում են գալ հանրայինի եթեր, հարցերին պատասխանելու։ Ինչ վատ փորձ, ինչ վատ փորձ։ Եթերները ուղիղ չեք տալիս մարդկանց։ Ասում եմ, ինչ վատ փորձ։ Մեկը գիտեք, որ ասել է, որ մենք մոնտաժել ենք։ Մեկի անունը կտաք, որ մենք մոնտաժել ենք եթեր տալուց ինչ որ հարցազրույց։ Բայց հարցազրույցը այդ եմ ասում, ուրիշ ժանր է։ Մարդիկ այստեղ ճեպազրույցներ են տալիս։ Այդ ճեպազրույցին խոսացածը չեն կարող գալ եթերում հարցերին պատասխանել։ Բայց ինչու դուք այստեղից չեք տալիս։ Որտեվ ես հիմա չեմ ասում մենք չենք տալիս, ես չեմ ասում մենք չենք տալիս, մի րոպե, ես չեմ ասում մենք չենք տալիս։ Դա փաստ է։ Հիմա փաստը ես ունեմ ձեռքիս տակ։ Հիմա չենք նայելու YouTube-ը բանենք։ Ես ձեզ ասում եմ, Ժորժ ջան, եթե մեղադրանքը, ես ձեզ բազմիցս ասել եմ, եթե փաստ կա, հարցումը ուղարկեք, արձագանքենք պատշաճ։ Ասենց ոտքի վրա փաստեր չենք նայելու, բայց ձեզ էլի եմ ասում, եթե այդ մարդիկ բողոքում են, որ այստեղ ճեպազրույց են անում եւ ուղիղ եթերում չեն, ես էլ իրենց կոչ եմ անում, եկեք եթեր, առանց մոնտաժի մասնակցեք հաղորդմանը եւ պատասխանեք հարցերին։ Գիտեք, ինձ մոտ շատ հաճախ տպավորությունը, այլընտրանք չեմ առաջարկում, առաջարկում եմ իրանց եթեր։ Եվ ինձ մոտ շատ հաճախ տպավորություն է, որ պարզապես մարդիկ խուսափում են հարցերին պատասխանելուց, ոչ թե ուղղակի խնդիր ունենք։ Ինչ։ Լավ, մի րոպե, Ժորժ ջան, Հա, լավ, մինչև Նարե գտնես։ Մեկ այլ խնդրական մոտեցման մասին, տեսեք, դուք եւ եկեղեցու, քանի որ հանրային է հեռուստաընկերություն, դուք եւ պետք է աջակիցներին եկեղեցու տաք եւ իշխանությանը, ճիշտ է։ Այո։ Բայց այդ պարագայում ինչու է, օրինակ, լուրերի բաժնում կամ վերնագրերում դուք գրում եք Կտրիչ Ներսիսյան։ Դուք արդյոք այստեղ պահում եք այդ Տեսեք, այն մարդկանց շահերը, որոնք եկեղեցու դեմ քննադատում են։ Ես հիմա հանրայինի եթերում եւ YouTube-յան ալիքներում հարյուրավոր տեսանյութեր կան, եթե կոնկրետ ինչ-որ բանից եք հարցում, խնդրում եմ հարցում ձևակերպեք, որ ես հասկանամ կոնկրետ բանի արձագանքը։ Լուրերում չեք օգտագործում, մեկնաբանները չեն ասում այդ բառը, այդ անունը։ Քիչ առաջ մեզ մեղադրում են, որ հյուրերն էլ են ասում։ Չէ, հյուրերը Դե ես ձեզ ասում եմ, երբ որ հարցազրույց է, երբ որ այդ թեմայով խոսում են, կոնկրետ ուղարկեք ինչից ենք մենք խոսում, օրինակ այս վերնագիրը, այս մարդը ինչ էսպես ասաց, ես ձեզ բան կանեմ։ Հետո լուրերի թողարկումները կուղարկեմ ձեզ։ Պարոն Մովսիսյան, Հարցումով ուղարկեք կոնկրետ ձևակերպած ինչից ենք մենք խոսում, որպեսզի ընդհանրական Պարոն Մովսիսյան, հասարակական կազմակերպության ներկայացուցիչներն են հայտարարություն տարածել, հանրային հեռուստաընկերությունը հանրությանը վերադարձնելու անհրաժեշտություն են տեսնում եւ ասում են, որ չի ծառայում հանրությանը, չի տարբեր հասարակական կազմակերպություն, դե օրինակ Պարոն Հայրիկյան, Հայկ Դեմոյան, Վահե Դարբինյան, Ժաննա Ալեքսանյան, Լարիսա Ալավերդյան, Նինա Կարապետյան, բոլորինը թվարկեմ։ Էլի կա։ Հա, բազմաթիվ։ Քանիսն են։ Այս պահի դրությամբ մի քանի կազմակերպություն եւ բայց հասարակ Իսկ իրենցից քանիսն են ընդհանրապես մեդիայի հետ առնչվող հասարակական կազմակերպություններ։ Ժաննա Ալեքսանյանինը մեդիայի հետ առնչվող, Նինա Կարապետյանցը իրավապաշտպան էր մինչև վերջերս, բայց մարդ են իրենք, հանրության ներկայացուցիչ են իրենք եւ տեսնում են, որ հանրայինը Շնորհակալ եմ հարցի համար, այս հարցը մեզ հարցումով էր եկել, մենք տեղեկացրեցինք, որ մեզ ընդհանրապես չեն հրավիրել նման քննարկման, դա մեկ։ քննարկումը եղել, չգիտեմ անկեղծ ասած որտեղ տեղյակ եմ, որ քննարկումը եղել է, մեզ դիմել են, արձագանքել ենք, եթե կան ինչ-որ կոնկրետ փաստեր, ինչից են նման եզրահանգման գալիս, թող ուղարկեն մեզ, որովհետև գիտեք, շատ հեշտ է, օրինակ, այսօրվա օրինակով ձեզ բերեցի, շատ հեշտ է գալ ազգային ժողովում, մեղադրանքներ հնչեցնել, տարբեր կողմերից, չեմ ասում մենակ ընդդիմություն, մեղադրանքներ հնչեցնել, երբ որ մենք գալիս ենք այստեղ, տեսնում եք ինչ դատարկ դահլիճում անցնում էս քննարկումը։ Այսինքն, եթե կան այդ մեղադրանքները, նույն այս գործընկերներին մեր, եթե կան ինչ-որ կոնկրետ փաստեր, թող դիմեն։ Թող դիմեն, ասեն, այ ինչու է այսպես, ինչու է այսպես, ինչու է այսպես։ Ցուցակներ կան հանրայինում, որ արգելված մարդկանց։ Սև ցուցակ, ով է ասել, որ կան։ Հարցնում եմ, ասում եմ, կան։ Չէ, դե հիմա տենց կարելի է ամեն ինչ հարցնել, ոչ իհարկե։ Հանրայինի խմբագրական քաղաքականությունը ով է որոշում, պարոն Մովսիսյան, որ իրադարձությունը լուսաբանել, որը անտեսել, եւ արդյոք վարչապետի աշխատակազմից ձեզ ուղղված ցուցումներ կան այս թեման լուսաբանել, այս մեկը անտեսել կամ այս մեկին հրավիրել տաղավար, այս մեկին ոչ։ Եթե վարչապետը Ցուցակներ չկան իհարկե, քիչ առաջ էլ ասեցի, ինչ վերաբերվում է խմբագրական քաղաքականությունը, հանրայինը ունի տարբեր խմբագրակազմեր, տարբեր ուղղություններով։ Ես ուզում եմ, հա, ես ուզում եմ տեղեկացնել, որ այդպես է, եւ նույնն էլ լրատվականում կան տարբեր խմբագրություններ, տարբեր ուղղություններով, եւ խմբագրական քաղաքականությունը որոշվում է քննարկումներով մասնագետների միջև։ Պարոն Մովսիսյան, երբ որ հանրայինը հեռարձակեց, կրթվելը նորաձև է այդ միջոցառման տեսանյութը, ուսումնասիրություն իրականացվել էր, թե ոչ, արդյոք դա հանրությանը հետաքրքրում է, թե ոչ, ով էր իրականացրել ուսումնասիրությունը, ինչ շրջանակներում էր իրականացվել ուսումնասիրությունը, որ եկել էին դա հանրայինով հեռարձակելու բանին, որոշմանը։ Ես, եթե չեմ սխալվում, այդ հարցին մենք նաև հարցումով էինք արձագանքել, միգուցե դուք չէիք։ Տասնյակ կազմակերպություններ հանրայինին դիմում են տարբեր հեռարձակումներ իրականացնելու, այդ թվում ձեր նշած մեդիա ՀԿ-ներից էլ կան, որոնք տեսանյութեր են տրամադրում, մենք հաղորդումների շարք ունենք, նույն լրատվական ալիքում հեռարձակվող, որը մեդիա ՀԿ Ինտերնյուզի կողմ, ներողություն, մեդիա նախաձեռնությունների կողմից էր պատրաստվել, տարբեր հոլովակներ, ֆիլմեր եւ այսպես շարունակ։ Եվ դա էլ եղել էր նույն լոգիկայի մեջ, եւ ես ձեզ ավելին ասեմ, այդ նույն տեսանյութը, որից որ խոսում ենք, հեռարձակել են նաև մյուս հեռուստաընկերությունները։ Այսինքն, հիմա էլի կասեք հանրային է, ես էլ ասում եմ հանրայինը հեռարձակում է նույն այդ ՀԿ-ների ներկայացրած այլ հոլովակներ, ֆիլմեր, հաղորդումների շարք, մի քանի եթերաշրջան, եւ որևէ խնդիր մենք չենք տեսել այդտեղ։ Ես որ ենթադրյալ կոռուպցիոն ռիսկերի մասին հոլովակներ նկարեմ եւ ուղարկեմ առանց ակնկալիքի ֆինանսական, դուք զուտ կհրապարակեք դա։ Տեսեք, Հայաստանում հանրայինի մասին կա առանձին օրենսդրություն, որտեղ ներկայացված են այն բոլոր դեպքերը, որ հանրայինը կարող է եթերաժամ տրամադրել անվճար, եւ դա նաեւ սոցիալական հոլովակներին է վերաբերվում, որոշ դեպքերում նաեւ ֆիլմերին, եւ այդպես շարունակ։ Բայց այնուհանդերձ վարչապետին տրամադրել, հա, այդ եթերաժամանակային էլ prime time-ին, դա արդյոք վարչական ռեսուրսի չարաշահում չէր, հատկապես որ էլի չեք ասում, թե ինչ որ, հա, ինչ ուսումնասիրություն է իրականացվել մինչև դա հեռարձակելը։ Շատ լավ, ես էլ ձեզ ասում եմ, երբ որ մենք բերում ենք օրինակներ բազմաթիվ հեռարձակումների, պայմանական օրինակ եմ բերում զուտ համեմատելու համար։ Մենք հեռարձակում ենք, եթե չեմ սխալվում, 3 եթերաշրջան կոռուպցիայի կանխարգելման մասին հաղորդում, որը տնտեսական հետո դարձավ, թեմատիկաները փոխվեցին, հա։ Այդ ժամանակ որևէ մեկը չէր հարցնում, պարզ է, որովհետև այստեղ թեման հետաքրքիր է։ Ես էլ ձեզ ասում եմ, բա որ հետաքրքիր է, հիմա մենք էլ խոսում ենք այդ թեմայով, դուք չեք կարծում, որ հետաքրքիր է դա հանրությանը, որ դա հեռարձակվի։ Բայց ուսումնասիրություն կա, չէ՞, տենց մի կազմակերպություն կա, հանրային ուսումնասիրության ինչ որ կենտրոն։ Չկա, դա 2019 թվականից դա չի գործում, հանրային հեռուստաընկերության խորհուրդը դրանից հետո ստացավ ֆինանսավորում եւ լիազորություն տարեկան հարցումներ իրականացնելու, որոնցից առաջինը այս տարի իրականացվեց, այս տարի մենք ունեցանք արդյունքները, բայց դա կոնկրետ ինչ որ տեսանյութերի մասին չի, էլի ավելի լայն հարցում։ Արվել է մինչև հեռարձակելը, թե ոչ, պարոն Մովսեսյան։ Հանրային կարծիքի հետ ծանոթացել եք, թե ոչ, ուզում են նման կոնտենտ, թե ոչ։ Տեսեք, մենք մեր իրավական հնարավորությունների շրջանակում դիտարկում ենք ամեն տեսանյութ հեռարձակելուց։ Եթե այդպիսի տրամաբանությամբ շարժվենք, մենք եթեր չենք կարող հեռարձակել, ամեն ինչ չես կարող ուսումնասիրել հանրության տեսակետից, բայց կարող ես իրավակարգերի շրջանակներում հասկանալ ինչ է հեռարձակել, ինչը ոչ։ Եվ նաև ըստ առաջնահերթության, ըստ հետաքրքրության, որովհետև էլի եմ ասում, տասնյակ օրինակներ ունենք, ուղղակի չեմ հիշում ում հարցումներ որ պատասխանել ենք, ձեր հարցումներ, հա, օրինակները ձեզ տվել ենք, ինչքան օրինակներ ունենք մենք հեռարձակումների, եւ դա վաղուց այդ պրակտիկան կա, այնպես չի որ վերջին տարիներին է դա եղել։ Եվ արդյունավետության հետ կապված, պարոն Մովսյան, օրինակ հիմա ասում են շողակաթը արդյունավետ չի եւ այլն, բայց եթե դիտարկենք հանրային հիմնական հեռուստաալիքը եւ լուրերինը, բովանդակությունը լրատվականի առումով գրեթե նույնն է, մեկ-երկու հաղորդում է, որ լրատվականով գնում է եւ հիմնականով չի գնում։ Հիմա նպատակը ո՞րն է՝ ունենալ առանձին լրատվական ալիք եւ նույն բանը լուրերի մասով ցույց տալ, ինչ արդեն իսկ հիմնականը հեռարձակում է։ Շատ լավ ասեմ, քանի որ ես ստանձնեցի հանրայինի կառավարումը 2020 թվականի նոյեմբերի 11-ին, երբ որ կարիքը շատ մեծ էր, կարծում եմ կհավաստեք, կարիքը շատ մեծ էր լրատվության, ընդհանրապես տեղեկության, ինչ է կատարվում, մենք այն ժամանակ հանրայինի առաջին ալիքի եթերում ժամը 1 լրատվական ֆորմատ ներդրեցինք, այսինքն փոխեցինք ամբողջ եթերացանցը, եւ դրա կարիքը իրոք կար, եւ այդպես մոտավորապես մի 5 թե 6 ամիս աշխատեցինք, բայց հետո ստացվեց այնպես, որ մենք խախտում էինք մեր բաժանումները, այսինքն եթերացանցի տոկոսային բաժանումները, եւ դա կոնկրետ խախտում էր հանձնաժողովի կողմից արձանագրված, որից հետո մենք որոշեցինք, որ պետք է անցնենք լրատվական ալիքի ֆորմատի, քանի որ իրոք կարիքը կար, եւ այդ ժամանակ հանրային նաեւ բազմաթիվ զանգեր էինք ստանում, որ լրատվությունը պետք է եթերում ավելի շատ լինի, եւ արդյունքում մեր առաջարկը եղավ ստեղծել լրատվական ալիք, որից հետո ստեղծվեց ալիքը, եւ հիմա ժամը 1 ֆորմատով, այսինքն այն ֆորմատով, որ մենք այն ժամանակ ներդրեցինք, հեռարձակումները իրականացնում ենք, եւ ես կարծում եմ նաեւ այն վարկանիշը, որ ունի այդ ալիքը, ցույց է տալիս իր արդյունավետությունը, հատկապես համապետական հեռարձակման անցնելուց հետո, եւ այս դեպքում, երբ որ դուք ասում եք ինչու է լրատվությունը նույնն է, որովհետեւ ըստ էության լրատվական ալիքը, որը նախկինում լրատվական ծառայություն էր, այնտեղ է կազմվում լրատվական թողարկումը, եւ որոշակի ժամերի շատ ավելի քիչ, հիմա ժամերը շատ քիչ են առաջին ալիքով, նկատի ունեմ լուրերի, եւ հիմա հիմնական եթերը տեղափոխվել է լրատվական ալիք, եւ եթե կարիքը չլիներ, ես ձեզ հավաստում եմ, այդ ալիքը դիտելիություն չէր ունենա, մինչդեռ վարկանիշային աղյուսակում այն բավականին բարձր տեղ է զբաղեցնում։ Եվ կաթողիկոսին տալու եք եթերաժամանակ ամանորից 10 պակաս, թե էլի 6:30։ Տեսեք, մենք եթերացանցերը քննարկում ենք որոշակի բաժանումներով, կա գարնանային եթերաշրջան, կա աշնանային եթերաշրջան, կա տոնական եթերաշրջան, որը տարվա հետ չի կապված, այսինքն դեկտեմբեր ամիսն է մինչև հունվարի կեսերը, եւ մենք դեռ այդ քննարկումներին չենք անցել։ Բայց դուք հակված եք իրեն 10 պակաս եթեր տալ, թե ավելի շուտ։ Դա անձամբ իմ որոշելիքը չէ, այսինքն այնպես չի որ ես պետքա որոշեմ, այնպես չի որ ես պետքա որոշեմ, կա հանրային հեռարձակողի խորհուրդ, կա կառավարման մարմին, եւ այնպես չի որ միանձնյա կառավարում պետք է լինի։